երևի իմ ձենն է։ Եթե ընթացքում հարցեր կունենաք, կխնդրեմ անպայման նշումներ անեք, հարցերը նշեք, եթե ընթացքում ինչ-որ մի բան չեք հասկանում, ուղղակի միկրոֆոնը միացրեք ու ասեք, մենք կքննարկենք այդ հարցը, այդպես ավելի հետաքրքիր կանցնի։ Մեր վիդեոները գնացինք։ Հիմա իմ էկրանը չեք տեսնում դուք։ Հա, տեսնում ենք։ Մեր Հիմա վիդեոն տեսնում եք անջատել էկրանը։ Այսպես հիմա ես թերթում եմ, դուք տեսնում եք։ Հա, բայց մեր վիդեոն անջատենք հիմա։ Կարող եք վիդեոները անջատել, որ ինտերնետը լավ լինի ու սկսենք նայել արդեն։ Գաջան, ես որ թերթում եմ, երևում է, չէ՞, ամեն ինչ նորմալ է։ Այո, ամեն բան պարզ երևում է։ Ահա, всё, սկսեցինք։ Այսպես, ինչ է content marketing-ը։ Այս մեր 12-րդն է, ուրեմն content marketing-ը դա մեր պոտենցիալ հաճախորդների համար, իրանց ներգրավման համար օգտակար արժեքավոր տեղեկատվության պատրաստումն է, տարածումն է տարբեր ուղիներում, որը հետագայում դրդելու է համապատասխան սեգմենտին, որոշում կայացնելու, գնում կատարելու։ Ինչա, եկեք միացնից անցնենք տերմինների վրայով, ինչա պոտենցիալ հաճախորդը, պոտենցիալ հաճախորդ մենք անվանում ենք այն մարդկանց, ովքեր ամենայն հավանականությամբ կգնեն մեր ապրանքը կամ ծառայությունը։ Իսկ սեգմենտը դա ընդհանուր պատկերացրեք դուք այնտեղ վաճառում եք մեղրաբուծություն կար, թռչնաբուծություն կար, մենք ունենք մեծ շուկա, գրեթե բոլորը օրինակի համար օգտվում են մեղրից կամ օգտվում են ձվերից, հավերից եւ այլն, մենք կոնկրետ հստակ մասնաբաժնենք, շուկան բաժանում ենք մասերի, որպեսզի հասկանանք ում վրա պետք է վաճառենք ու ում համար մենք պետք է կոնտենտ մշակենք։ Ենթադրենք, ինչ որ մեկը իր բիզնեսը սկսում է արտաշատից, ինքը պետք է որպես թիրախ, որպես սեգմենտ, ընտրի արտաշատի բնակչությանը ու որոշակի տարիքից սկսած, հա, 4 տարեկան երեխան հաստատ չի որոշում կայացնի ու գնելու, մենք պետք է վերցնենք տնային տնտեսուհիներին։ Այս եղավ մեր սեգմենտը, արտաշատի տնային տնտեսուհիները պայմանական 18-ից մինչև 60+ մեր սեգմենտն է։ Հարցեր կա իր հետ կապված։ Չկա, գնացինք առաջ։ Կոնտենտը որտեղ ենք տարածում։ Կոնտենտը, որը մենք ստեղծում ենք, ինքը մենք կարանք տարածենք մեր ընկերության բեջերում, սոցիալական ցանցերում, Facebook, Instagram, Telegram ալիքներ եւ այլն, մեսենջերների միջոցով ու տարբեր ծրագրերի միջոցով, որտեղ կարող ենք հրապարակումներ անենք վճարովի կամ անվճար։ Օրինակ list.am-ը մենք կարանք դնենք հայտարարություն, դա կլինի կոնտենտ։ Այստեղ ես մի քանի sense ավելի շատ եմ ոնց որ նկարագրել այլ ուղիներ, ավելի մանրամասն իրայով կանցնենք։ Կոնտենտի նպատակը, որը որ դուք ձեր բրենդների համար պետքա մշակեք, դա հիմնական նպատակն է բրենդի ճանաչելիության բարձրացումը, ուղիղ վաճառքի աճը եւ պոտենցիալ հաճախորդների, ապրանքների եւ ծառայությունների հետ ծանոթացնելը։ Սա այն հիմնական նպատակն է, ինչի համար որ մենք աշխատում ենք ու կոնտենտ ենք մշակում։ Ասենք կոնտենտի տեսակներին, որոնք են լինում։ Տեքստային կոնտենտ։ Այս կոնտենտը դա կարող լինի քննարկումներ եւ գնահատականներ։ Օրինակի համար ծունը առաջինը եղել, թե հավն է եղել առաջինը, դուք կարող այս թեմայով սկսել քննարկումներ ձեր հաճախորդների հետ։ Իսկ հաճախորդներին մենք գտնում ենք սոցիալական ցանցերում, կայքերում ու ոնց վերևում ասեցի, տարբեր ուղիներով իրանց սկսում ենք գտնել։ Թեմատիկ ուսումնասիրություններ։ Ահա, իհարկե։ Այսինքն կոնտենտ, ճիշտ եմ հասկանում, գովազդային տեսահոլովակ էլի, sense ինչ որ։ Անուղղակի գովազդի տեսահոլովակ չի, ինքը լինում է տեքստային տարբերակով, գրաֆիկական կոնտենտ է լինում, դա վիզուալ կոնտենտ ենք մենք հաճախակի ասում, եւ վիդեո, աուդիո տարբերակներով է լինում կոնտենտը։ Դա բովանդակությունն է, այն պարունակությունը, ինչը որ մենք կայքերի սոցիալական էջերի միջոցով մարդկանց հրամցնում ենք։ Ինքը անուղղակի գովազդի տեսակ կա։
չգիտեմ, պատասխանեցի ձեր հարցին, թե չէ։ Հա, Ինքը հնարավոր է լինի, հա, տեքստային տարբերակով, ինչ որ մի գնեք, չգիտեմ, այս իմ հավերը ամենալավն են, գնեք իմ հավերը, սա կոնտենտ է։ Ну, մի քիչ անհետաքրքիր է սպահին օրինակ բերեցի, բայց ընթացիկ հիմա որ քննարկելով իջնենք, ավելի պատկերավոր կլինի ձեր համար, ինչ է նշանակում տեքստային կոնտենտ, գրաֆիկական կոնտենտ կամ վիդեո կոնտենտ։ Այս ամեն ինչը պետք է գալու ձեր բիզնեսը հաճախորդին ձեր բիզնեսի հետ ծանոթացնելու, ձեր բիզնեսի ճանաչելիությունը բարձրացնելու ու ձեր ապրանքը վաճառելու համար։ Պատասխանեցի ձեր հարցին։ Այո, ինձ ոնց որ լավ չի գալիս, հա, իմ ձայնս լավ չի գալիս։ Չէ, հիմա լսեցի, երևի միկրոֆոնը ավելի ուշ միացրեցիք։ Հա, մի քիչ առաջ էլ ասի, հա, ապրեք։ Ընթացքում ոչ թե որ հարցեր տանք։ Ավելի հետաքրքիր կլինի, որ հարցեր տաք։ Շատ բարի։ Ահա։ Ուրեմն, կոնտենտի տեսակներից էի խոսում, ներկայացման ձևաչափից ելնելով, ինչ տեսակներ են լինում։ Առաջին տեսակը դա տեքստային կոնտենտն է, որը լինում է քննարկումների տեսքով, ոլորտային ուսումնասիրություններ կամ անալիտիկաներ, օրինակ, հա, Հայաստանում վաճառվել է 15000 ձու մեկ ամսվա ընթացքում, դուք սա կարող եք վերցնել ու որպես կոնտենտ տարածել ձեր բրենդի անունից։ Անդրադառնալ շուկայի նորություններին եւ տենդենսներին։ Հնարավոր է Չինաստանում հայտնաբերել են ձու, որը 2 դեղնուցով է։ Հա, օրինակ եմ բերում ձեր ոլորտից, որպեսզի ավելի հասկանալի լինի ձեր համար, սա արդեն նորություններ են ոլորտային, որ պետք է անընդհատ պրպտեք, գտնեք ու իրանից սարքեք հետաքրքիր բովանդակություն տարածելու համար։ Կոնտենտի տեսակներից են տեքստային նաև պրեզենտացիաները, էլեկտրոնային գրքերը կամ գրքերը, ուղեցույցներ, ձեռնարկներ ու նման օրինակ բաներ, որոնք տեքստի տեսքով են գնում, այսինքն գրավոր։ Գրաֆիկական կոնտենտը մենք մարքեթինգում իրան շատ ենք անվանում վիզուալ կոնտենտ, դա լինում է դիագրամաների, ինֆոգրաֆիկաների տեսքով, լուսանկարների, ֆոտոռեպորտաժների տեսքով, շատ հանդիպած կլինեք Facebook-ում, երբ որ ինչ-որ մի նկար է գցած ակցիայի ու իր վրա գովազդ է միացրած։ Սա վիզուալ կոնտենտ է համադրած տեքստային կոնտենտի հետ։ Նկարազարդումներ տեղեկատվության տեսողական ներկայացման այլ եղանակներն են, որտեղ որ դուք կտեսնեք նկար տեղադրած իրանից ինչ-որ ինֆորմացիա պարունակող։ Սա եղավ գրաֆիկական կոնտենտի տեսակը։ Եվ երրորդ տեսակը դա վիդեո եւ աուդիո կոնտենտն է։ Աուդիո կոնտենտը դա ձայնային հաղորդագրություններն են, ռադիոներով են հիմնականում տարածվում կամ մեսենջերների միջոցով են տարածվում։ Տարբեր ծավալային ձայնագրություններ, վիդեոներ, հարցազրույցներ, ֆիլմեր, փոդքասթներ, մանավանդ վերջերս շատ թրենդային է դարձել փոդքասթները, ու անգամ երաժշտությունն ու ֆիլմերը իրանք կոնտենտի տեսակներ են։ Հարցեր իրա հետ կապված, եթե չկա, անցնեմ առաջ։ Ես մի հարց ունեմ։ Դառնումա մենք կարանք ուրիշ կոնտենտ վերցնենք ու մեր բրենդի կոնտենտի տակ տեղադրենք։ Սա դուք տեքստերի թեմայի մեջ կանցնեք, իհարկե իրավունք կանդրադառնա, բայց կոնտենտի ենթատեսակների մեջ կա ունիկալ կոնտենտներ, որոնք որ ամբողջությամբ դուք եք ստեղծում, կա փոփոխված կոնտենտներ, որոնք աղբյուրը նշվում է, որ վերցվել է այստեղից եւ փոփոխվել է, ու կա copy paste-ներ, որը դուք կարող եք հստակ ինչ-որ մի լրատվականից կամ ինչ-որ մի տեղից վերցնել, նշել աղբյուրը անպայման ու տեղադրել ձեր կայքում։ Նման բաներ լինում են ունիկալ, որը ստեղծվում է ձեր կողմից copy paste-ներ եւ փոփոխվող կոնտենտներ, որոնք բառերի փոփոխության, շարադասության փոփոխությամբ դուք կարող եք հրապարակել։ Շնորհակալություն։ Այստեղ ես դրել եմ ավելի podcast-ը կբացատրեք որն է։ Podcast-ը դա որոշ թեմաների շուրջ տվյալ ոլորտի էքսպերտների հետ քննարկումներն են։ Այստեղ ես հիմա որ դրել եմ օրինակ վիդեո կոնտենտի, ինքը podcast-ի ոճի է։ Որևէ ոլորտի էքսպերտի հետ, երբ որ քննարկվում է տվյալ ոլորտի նրբությունները,
իրանք կոչվում են podcast-ներ, հիմնականում տեսած կլինեք, որ հիմա շատ է Instagram-ում, YouTube-ում տարածված, երբ որ երկու հոգի միկրոֆոնների դիմաց նստած ինչ-որ քննարկում են անում, նույն Arcomedy տղաներն էլ ունեն նման հաղորդում, երբ խոսում են ոլորտի նրբություններից, ոլորտի էքսպերտների հետ։ Իրանք podcast-ի ոճի կոնտենտ են։ Շնորհակալություն։ Այստեղ ես օրինակների հիմա էկրաններին տեսնում եք, տեղադրել եմ տեքստային կոնտենտի օրինակ, որը միայն տեքստ է պարունակում, ու ինքը ավելի շատ ծանոթացնում է Xiaomi Redmi 9C-ի իր պարամետրերի մասին։ Գրաֆիկական կոնտենտը տեսնում եք այս ծաղիկները, ինքը վիզուալ է, համադրած տեքստայինի հետ։ Սա կոչվում է գրաֆիկական կոնտենտի տեսակ։ Եվ վիդեո կոնտենտը YouTube-ից եմ վերցրել, վիդեո ֆորմատով տարածվող կոնտենտներն են, կարող եք տարածել ինչպես կայքերում, սոցիալական ցանցերում, YouTube-ում, Google-ում, տարբեր հարթակներում դուք կարող եք տարածել։ Կոնտենտի տեսակները ըստ նշանակության, սա կոնտենտի ենթատեսակներից է, իրանք լինում են կոմերցիոն կոնտենտը դա հստակ եկամուտ ենթադրող կոնտենտներն են, նյութերն են, ինֆորմացիոն կոնտենտը, իր մեջ պարունակում է տեղեկատվություն տվյալ ապրանքի ծառայության վերաբերյալ, ժամանցային, իրանք կարող լինեն խաղեր, վիկտորինաներ եւ այլն, ներգրավող կոնտենտ, որը դրդում է լսարանին, քլիկների, շեյրերի, կոմենտների, նմանատիպ գործողություններ, իրանք կոչվում են ներգրավող։ Կրթող կոնտենտ, սա ուսուցումն է, երբ որ դուք ձեր ծառայությունից կամ ապրանքից ելնելով կրթում եք մարդկանց, ինչպես օգտվել օրինակի համար կամ ինչպես պատրաստել ձուն։ Ինքը կրթող կոնտենտ կլինի։ Վիրուսային կոնտենտները, սրանք հիմնականում տարածվում են ամբասադորների կամ ինֆլուենսերների միջոցով, ինչ որ չելենջներ հայտարարելով, կհիշեք հայտնի չելենջը, երբ որ ջուր էին լցնում իրանց գլխին, ինքը վիրուսային կոնտենտ էր, այսինքն իրար մարտահրավեր նետելով սկսում է տարածվել։ Օգտատերերի կողմից ստեղծված կոնտենտ, սա օգտատերերի կարծիքներն են, կոմենտներն են, ձեր բրենդի վերաբերյալ, երբ որ իրանք հրապարակվում են, դուք իրանց կարող եք օգտագործել կոմերցիոն եղանակով, այսինքն կարող եք նպատակները ըստ նշանակության միքսել իրար մեջ, վերցնել օգտատերի կողմից ստեղծված կոնտենտը, հրապարակել ձեր մոտ որպես լավ օծի։ Ինքը վերջնական դիտողում պետք է հանգեցնի բրենդի ճանաչելիությանը եւ վաճառքների ավելացմանը։ Հարցեր կա իրանց վերաբերյալ։ Գնացինք առաջ։ Ոչ։ Ահա։ Այստեղ դրել եմ կոնտենտ մարքեթինգի մատրիցան, ինչպես է ինքը համադրվում եւ ինչ արդյունքների է բերում, այսինքն մենք մարդկանց բերում ենք գիտակցության ու էմոցիաների։ Մարդը գրման որոշում է կայացնում սովորաբար էմոցիաների տակ։ Մենք իրան ինչ ենք բանանում առաջարկում, տալիս ենք ինֆորմացիա, հասցնում ենք իր գիտակցությանը, առաջացնում ենք էմոցիա եւ տանում ենք վաճառքի։ Այսինքն, երբ որ մենք մարդուն ցույց ենք տալիս ինչ-որ մի ֆիլմ, տալիս ենք ինֆորմացիա, ցույց տվեցինք վիդեո կամ գիրք տվեցինք իրան, տվեցինք զվարճանք, ժամանց։ Հետո իրան սկսում ենք կրթել, ինչի համար է իրան պետք տվյալ ծառայությունը, օրինակ ինչի համար է քեզ պետք ձուն։ Իրան սկսում ենք ներշնչել հայտնի մարդկանցով, պայմանական, որ ինչ-որ X հայտնի մարդը կամ դերասանը օգտագործում է մեր ձուն ու մեր ձուն շատ համեղ է կամ օգտակար է։ Իրա մոտ առաջացնում ենք ներշնչանք ու համոզում ենք արդեն գնում կատարելու։ Ինչ կստանաս դու, երբ որ գնես մեր ձուն, ուղղակի կկշտանաս կամ չգիտեմ, անմահական համ կունենաս եւ այլն, ու իր էմոցիաները հանգեցնում են վերջնական վաճառքի։ Սրանք փուլ կոնտենտի միջոցով մենք մարդուն ծանոթացնում ենք մեր բրենդի հետ, կապում ենք մեր բրենդի հետ, որոշակի իր մոտ սկսում է զարգանալ զգացմունքներ մեր բրենդի հանդեպ ու ինքը կատարում է գնում։ Հարցեր ունենք իր վերաբերյալ, մի հատ լավ ուսումնասիրեք
այստեղ մատրիցան ու փորձենք քննարկենք իրան։ Եթե ձեր ապրանքների հետ կապված, չգիտեմ, զուգահեռներ կուզենաք, կանցկացնենք։ Ոնց որ ոչ մի չունենք։ Լավ, անցանք այս տալու են սա։ Եթե հարցեր ունեք այսքանի վերաբերյալ, ազատ տվեք, որովհետև բայց ինֆորմատիվ է շատ, այսինքն կարող է պատահի այս պայն լսում եք, բայց հեսա երբ որ պրակտիկ անելու ժամանակ լինի, ավելի հարցեր կլինեն, էլի։ Հա, այս պրեզենտացիան ուղարկելու ենք, չէ՞, հավանաբար ուսումնասիրելուց արդեն հարցեր կառաջանա։ Կամ ձեր ապրանքը տեղադրեք մտովի այս մատրիցայի մեջ, որ ոնց կարաք սկսեք ձեր ապրանքի ոնց որ պրեզենտացիան սոցիալական ցանցերում, այս մատրիցան ձեզ շատ օգնելու է։ Գնացի առաջ։ Կոնտենտի տարածման ուղիները, լինում են անվճար կոնտենտի տարածման ուղիներ եւ վճարովի կոնտենտի տարածման ուղիներ։ Անվճար ուղիները դա ձեր բրենդի վեբ կայքը կարա լինի, սոցիալական ցանցերը, էլի ձեր անցած անգամ որ բացեցիք ամեն մեկը ձեր ընկերության համար, սոցիալական ցանցերը, վիդեո հոսթինգները, դա YouTube-ը, YouTube-ը եւ այլն նմանատիպ հարթակներ են, email ռասիլկաները, երբ որ դուք ունեք որոշ X մարդկանց մեյլեր ու իրանց ուղարկում եք ձեր ապրանքի մասին ինֆորմացիա։ Մեսենջերները, Viber, WhatsApp, Telegram կամ հենց Messenger-ը ինքը Facebook-ի, թեմատիկ բլոգներ եւ հարթակներ, նմանատիպ շատ անվճար հարթակներ կան, որտեղ ձեր ապրանքի մասին կարող եք տեղադրել ինֆորմացիա, նույն մեզ հայտնի list.am։ Եթե ավտո եք վաճառում, avto.am եւ այլն։ Վճարովի ուղիներն են գովազդներ սոցիալական ցանցերում, որոնք դեռ դուք սովորեք բավականին խորությամբ, ինֆլուենսերներ եւ կարծիքի առաջնորդներ։ Իրանց հետ կապված ինֆլուենսերները դա շատերը տեսած կլինեք Instagram-ում, sense շատ բարձ օրինակ են վերում, որ պատկերացնեք շատ հետևորդներ ունեցող ու պարբերաբար, հա, ինֆորմատիկ հոլովակներ տեղադրող մարդիկ են, ովքեր գովազդի դիմաց պատրաստ են ձեր ապրանքը ներկայացնել իրենց աուդիտորիային։ Գովազդ այլ բլոգներում, նյուզերում, կայքերում բլոգերներ էլի, հա, ճիշտ հասկացա։ Բլոգերը կարա լինի ինֆլուենսեր։ Բլոգերը նույն ինֆլուենսերը, նո կարող է բլոգեր չլինի, բայց ինֆլուենսեր լինի։ Որտեղ կա բլոգեր, կա վլոգեր, վլոգերը դա մարդն է, ով վիդեոների միջոցով է ինֆորմացիա տարածում, բլոգերը դա բլոգներում որոշակ ինֆորմացիա տարածող մարդն է, այսինքն բլոգերը կարա չերևա, բայց բլոգերն երևում է։ B-ի ու V-ի տարբերություններ, հնարավոր է ասենց խոսում եմ չպատկերացնեք, B-ի տեղը V դրեք կլինի վլոգեր, վիդեո տարածող մարդն է, ով վիդեոների միջոցով ինֆորմացիա է տարածում։ Նույն, չգիտեմ ում ասեմ, որ հայտնի լինի, Հայկ Մկրտչյանին եթե հետևում եք կամ այնտեղ Instagram-ում Էվիկը նույն, իրանք ինֆլուենսերներ են։ Կոնտենտ մարքեթինգի խնդիրները վերևում մի փոքր նշեցի, կառուցել հարաբերություններ լսարանի հետ, ձեր լսարանը, դա ձեր հետևորդներն են, Facebook-ի օրինակով դա մարդիկ են, ովքեր հետևում են ձեզ Facebook-ում։ Կառուցել ուժեղ բրենդ, տվյալ մարդկանց շրջանում դուք տարածում եք, մշակում եք ինֆորմացիա ձեր բրենդի վերաբերյալ, այնպիսին, ինչպիսի տպավորություն ուզում եք թողնեք հետևորդների վրա, այսինքն ձեր լսարանի վրա։ Դա դուք եք որոշում, ինչպիսի տպավորություն կթողնեք։ Նպաստում է բիզնեսի արդյունավետ առաջխաղացմանը։ Եթե ունեք օրինակի համար X ապրանքը, դուք արդեն ունեք լսարան, կառուցել եք որոշակի էմոցիաներ ու զգացմունքներ թողնող բրենդ, արդեն պետք է իրան առաջ տանեք, չէ, վաճառքներ իրականացնեք եւ այլն, դուք տարածում եք արդեն ձեր բրենդի միջոցով ինֆորմացիա։ Գնեք X ապրանքը մեզանից, ինչի ձեզանից, որովհետեւ դուք լավն եք, դուք որակյալ եք, դուք, չգիտեմ, հայտնի եք եւ այլն, ավելացնում է վաճառքները։ Ցանկացած բիզնեսի վերջնական նպատակը դա վաճառքների մեծացումն է։ Այստեղ դրել եմ նաեւ մատրիցա, ծրագարը կոնտենտ մարքեթինգի պահանջ ապրանքի նկատմամբ, օրինակ բերենք, եկեք պամպերսների օրինակով, հա,
ինչ որ մի ժամանակ ոչ մեկ չգիտեր Pampers-ների մասին։ Երբ որ ստեղծվեց Pampers-ը, սկսեցին արդեն լսարան ձևավորել ու ցույց տալ, որ դուք իրականում կարիքն ունեք Pampers-ների, մարդկանց ցույց տվեցին դրա հարմարավետությունը, ինչի պետք է օգտագործել Pampers։ Լուսման տարբերակների որոնում, երբ որ մարդը սկսում է որոնել լուծում, ինքը գտնում է ձեր Pampers-ը, որովհետև դուք ունեք առաջարկ, չկա պահանջարկ, ստեղծում եք պահանջարկ, մարդը սկսում է ման գալ տարբերակներ, ոնց է պահանջարկը իր պահանջարկը լրացնի ու ընկնում է ձեր ապրանքի վրա։ Գնում կատարելու որոշում, երբ որ մարդը արդեն որոշում կայացրեց գնում կատարելը, դուք հաղթել եք այստեղ։ Ձեր հաջորդ պետք է նպատակը լինի, այսինքն եթե առաջի անգամ մարդը գնեց, դրանով չվերջացավ ձեր ոնց որ խնդիրը, դուք պետք է իրան դրդեք կրկնակի գնման։ Կրկնակի գնումից հետո արդեն գնում է լոյալությունը, երբ որ դուք հաճախորդին կապում եք ձեր ընկերության հետ, որպեսզի ինքը ցանկացած պահի, երբ որ կարիքն ունենա ապրանքի, ինքը միանգամից գա ձեր մոտ, ուրիշ տարբերակներ չդիտարկի։ Այս ամեն ինչը արվում է կոնտենտ մարքեթինգի միջոցով։ Այսինքն դուք մարդուն ձեր մասին ասեցիք, ինքը մեկ անգամ գնումը կատարեց, ձեր խնդիրն է, իրան նորից բերեք ձեր մոտ, նորից վաճառք իրականացնի ու իրան կապեք ձեր բրենդի հետ։ Այստեղ լիքը հարցեր հիմա կարաք ինձ տաք, ոնց լոյալություն ապահովենք մեր համար։ Մի քիչ սպասեմ, մի հատ մարսեք այս ինֆորմացիան ու եթե հարցեր կունենաք, ասեք։ Օրինակ, եկեք օրինակ ձեզ բերեմ էլեկտրատեխնիկայի խանութի օրինակով, երբ որ դուք մեկ անգամ գնում եք օրինակ վեգա, գնում եք կատարում, իրանք գնման կատարման ժամանակ, քանի երևի բոլորիդ հետ կլինի, որ ձեր տվյալները վերցնում են, չէ, ասում են ձեր հեռախոսահամարը կամ email-ը լրացրեք ու հետո ձեր Viber-ին կամ WhatsApp-ին ստանում եք նամակ, որ իրանց մոտ զեղչեր են։ Սա կոնտենտ մարքեթինգի տեսակ է, որը ձեզ նորից դրդում է, որ գնաք իրանց մոտ նորից գնում կատարեք։ Դուք այս տեխնիկաները հետագայում երբ որ զարգանաք, դուք պետք է այս ամեն ինչը կիրառեք, որպեսզի մարդկանց, եթե մեկ անգամ մեղր եք ծախել կամ ձու եք ծախել, դուք նորից հիշեցնեք ձեր մասին, նորից իրանց բերեք ձեր մոտ։ Ու այդպես այնքան անեք, մինչև իրան այնքան ջերմացնեք ձեր բրենդի հետ, որ ինքը այլ ուրիշ խանութ չգնա, ուրիշ կամ մատակարարի չգտնի, հենց իրան պետք է մեղր կամ ձու, իրանք միանգամից կապնվեն ձեր հետ։ Հարցեր չունենք ոնց որ այստեղ, գնացինք առաջ։ Մի հատ հարց ունեմ։ Ահա, Եթե պահանջարկ չկա, այսինքն մենք ունենք բրենդը, շուկա նոր ենք դուրս եկել, լսարան չունենք, մարդ չունենք, էլի որ պետքա գնի, ոնց կարանք, ինչ ձև կարանք այդ շատացնենք, էլի մեր լսարանը։ Իսկ ասեք ձեր գործունեության ոլորտը որն էր։ Այդ ընդհանուր հարցրեցի, ես լուսանկարչությամբ եմ զբաղվում, բայց հետաքրքիր է, էլի։ Հա, առաջնայինը ասենք ինժեներական ինչ-որ հենց գործարանա, տեխնիկայի օրինակ գործարանա։ Ահա, դուք ընտրում եք ձեր աուդիտորիան, լսարանը, ովքեր պետքա օգտվեն ձեր ապրանքից։ Հստակ սահմանում եք իրանց քանի տարեկան են, ինչ աղջիկ են, տղա են, որ իգական տեսարական արդեն որ կողմն են, աղջիկ են թե տղա են, իրանց տարիքն եք սահմանում, հստակ եթե կարող եք սահմանել ինչ հետաքրքրություններ ունեն, կամ ինչ կրթություն ունեն, սա ևս դուք կարաք հստակ սահմանեք ձեր համար։ Ընտրում եք ուղիները, որտեղով պետք է ինֆորմացիան տարածեք։ Ձեր առաջնային խնդիրը, հենց content marketing-ի առաջնային խնդիրը, դա ինֆորմացիայի ստեղծելն է ու տարածելը ձեր ապրանքի մասին։ Պայմանական վերցրեցիք Facebook-ը, տեղադրում եք Facebook-ում ինֆորմացիա, տեքստային, վիզուալ, տեղադրում եք ինֆորմացիան ձեր մասին։ Ու էդի չենք անում մի անգամ տեղադրենք ու նստենք սպասենք, չէ։ Դուք հստակ պետքա քայլերն ունենաք շաբաթը 2 անգամ կամ ամիսը 6 անգամ պետքա հրապարակումներ գնա։ Իրան տեղադրում եք Facebook-ով, օրգանիկ եւ վճարովի տարբերակներով, եթե արդեն գիտեք ձեր աուդիտորիան, հստակ թիրախավորում եք իրան Facebook-ով, ու միացնում եք գովազդ։ Դուք չունեք, հա, ունեիք առաջարկ, չունեք պահանջարկ։ Ձեր մասին պետք է իմանա, որպեսզի ձևավորվի պահանջարկը։
Երբ որ տարածում եք այդ մեսեջը, մարդիկ ում պետք է թիրախային լսարանից սկսում են արձագանքել ձեր գովազդին։ Այստեղ նորից, երբ որ իրանք, չգիտեմ, կոմենտ գրեցին, կամ նամակ գրեցին, կամ զանգեցին, դուք արդեն իրան նորից գալիս է կոնտենտ մարքեթինգի ոնց որ խնդիրն է գալիս, թե դուք ոնց պետք է պատասխանեք իրան։ Օրինակ, հանդիպած կլինեք լիքը ընկերություններում, երբ որ զանգում եք, վերցնում են բարև ձեզ, X ընկերությունը լսում է ձեզ։ Բայց կան ընկերություններ, որ ուղղակի վերցնում են, ասում են ալո։ Հիմա այստեղ էլի մարքեթինգի խնդիր է, թե դուք ոնց կպատասխանեք։ Ոնց կերևա ձեր բրենդը ինչ տպավորություն պետք է թողնի։ Այս զանգից սկսած, նամակին պատասխանելուց սկսած, սա կոնտենտ մարքեթինգի մաս են իրանք բոլորը։ Ու ստեղծում են ձեր բրենդի ոնց որ պատկերը հաճախորդի մոտ, զանգողի մոտ։ Սիրալիր էին, կոպիտ էին, պրոֆեսիոնալ էին, թե ոչ պրոֆեսիոնալ էին։ Այս ամեն ինչը գալիս է այս իմ նշած մանրուքներից, հեռախոսին պատասխանելուց կամ նամակին պատասխանելու ձևից։ Եթե դուք նամակին պատասխանեք լատինատար հայերեն, սա եղավ ոչ պրոֆեսիոնալ ու ձեր բրենդի դեմքն է դա։ Եթե դուք պատասխանեք հայատար, ճիշտ կետադրած, ճիշտ շարադրած, դուք ավելի պրոֆեսիոնալ եք հաճախորդի աչքերին, որովհետև Հայաստանում գովազդի լեզուն դա հայերենն է ու դուք պետք է, չգիտեմ, հայերեն պատասխանեք, ոչ կոմպետենտ է լատինատար հայերեն պատասխանելը։ Այս մանրուքներով դուք ձևավորում եք ձեր ընկերության դեմքը։ Նա թվում է ինքը փոքր դետալ է, ինչ որ փոքրիկ պետք չի իր վրա ուշադրություն դարձնել, բայց այդտեղից սկսած դուք պետք է ուշադրություն դարձնեք ու պետք է մշակեք այդ ամեն ինչը։ Պետք է գրեք։ Նամակի դեպքում ո՞նց ենք պատասխանում, ինչքան ժամանակ հետո են պատասխանում, որտեվ սխալ է, երբ որ դուք ստացաք նամակը կամ կոմենտը, երկու օր ուղղակի կախած պահեք իրան, երկու օր հետո որոշեք պատասխանեք, թե չէ։ Ու այսպես քայլերով մեծ գնալով ավելի ձեր լսարանն ու պահանջարկը ձեր ապրանքի նկատմամբ կմեծանա։ Մի հարցել ես տամ։ Ահա։ Մերը այս տարինոր պետք է ջերմուծում ելակ աճեցնենք։ Մենք ոնց կարող ենք այդ կոնտենտի մատրիցան կազմել մարքեթինգի մեր։ Հա, ձեր հիմա դուք կարող եք եկեք սենց փոքր բան, հա, դիսկուս անենք, ըստ ձեզ կարող եք նկարագրել ով է ձեր ելակների գնորդը։ Ելակների ինչը։ Գնորդը։ Հա, գնորդը։ Տարիք, սեր, զբաղվածություն կարող եք նկարագրել։ Գնորդը, կարող է տարբեր տարիքի։ Ֆիքսված տարիք չկա երևի։ Բոլորը կարող են գնել։ Եկեք նայենք, որ բոլորը չեն կարա ելակ գնեն, որովհետև 4 տարեկան երեխան հաստատ չի կարող ելակ գնելու կամ չի պատվիրի։ Ահա, դուք այսինքն եղավ, որ բոլորը չեն կարա գնեն։ Հա, ոչ բոլորը։ Ամենայն հավանականությամբ տան տղամարդը այդքան հակված չի լինի ելակ գնելու, ինչքան տնային տնտեսուհին։ Այո, Ահա, ձեր ելակները հաստատ ունեն սեզոնայնություն, ավելի շատ վաճառվելու, ավելի քիչ վաճառվելու։ Այո։ Սա եւս պետք է սահմանենք մենք, երբ ամենաշատ ելակ վաճառվելու սեզոնը։ Կամ ելակ գնելու ամենայն հավանականությամբ երբ ավելի շատ ելակ կգնեն, որպեսզի այդ ժամանակ ավելի ակտիվացնենք մեր գովազդները կամ, չգիտեմ, կոնտենտի տարածումը։ Այս ամեն ինչը նախ սահմանում եք դուք, երկրորդ անցնում ենք, թե որտեղից իրանք կարան գնեն ձեր ելակները։ Ըստ ձեզ հիմա որտեղից կարան գնեն ձեր ելակները։ Դուք որտեղ եք գործունեություն իրականացնում։ Հա, ջերմոցը գտնվում է մեր գյուղի հողամասում է ջերմոցը։ Հա, ձեր գյուղը որտեղ է։ Հա, Կապս գյուղում, Շիրակի մարզ, գյուղ Կապս։ Շիրակի, այսինքն ձեր հիմնական թիրախային լսարանը գտնվում է Շիրակի մարզում։ Այո։ Մենք դիտարկում ենք Շիրակի մարզում շուկայում վաճառք իրականացնել։ Շուկայում։ Ահա։ Նաև դիտարկում ենք, որ մարդիկ կարան զանգեն ու պատվիրեն X քանակությամբ ելակ։ Այո։ Ահա։
Հիմա մենք ինչ պետք է անենք, որ զանգ ստանանք։ Պետք է մանկանք այն տարբերակները, որտեղից նախ անվճար մենք կարանք տարածենք ելակի մասին ինֆորմացիա։ Դա լինում է Facebook, Instagram, դա մենք նաև կարանք օգտվենք list.am-ից, մենք կարանք օգտվենք Facebook-ի գրուպաներից տարբեր, որտեղ որ նմանատիպ հայտարարություններ են տեղադրվում։ Նո առնեմ ծախեմ գրուպաներ կան եւ այլն, այս ամեն ինչը դուք նախ պետքա մի հատ ուսումնասիրեք ու դուրս անեք գրեք ձեր համար, որտեղ պետքա տարածեք content։ Երկրորդ քայլով, նո արդեն երրորդն է գալիս, առաջինը սահմանեցինք ովքեր են մեր գնորդները, որտեղից կարան գնեն, երկրորդը դուրս ենք հանել այդ ուղիները, երրորդով մենք պետքա մշակենք մեր content-ը, որը պետքա հրապարակենք։ Դա պետքա կարա լինի կամ տեքստային, կամ վիզուալ, կամ վիզուալ տեքստային, նո միքսեր լինում է, կամ վիդեո տարբերակով կարանք տեղադրենք։ Հիմա, երբ որ դուք ընտրեք որ տարբերակն եք ուզում, պայմանական նկարներ եք ուզում, դուք պետք է ելակները ինչ-որ սիրուն մի հատ նկարեք, հեռախոսով կլինի, թե ապարատով կլինի, նո ըստ հնարավորության տվյալ պահին, եթե դիտարկում ենք անվճար կոնտենտի ստեղծումը, նկարում եք ելակները, գրում եք սիրուն տեքստ, ինչ ենք ուզում մենք, որ մեզ զանգեն կամ գրեն, չէ՞։ Տակը գրում ենք համար, մեզ հետ կապնվեք, գրեք մեզ կամ զանգահարեք։ Ու ամենակարևորը այս դեպքում հասանելի լինելն է։ Որ անմիջապես պատասխանեք, որովհետև հաճախորդները երբեք չեն սիրում, երբ որ իրանք զանգում են կամ գրում են ու իրանք չեն պատասխանում։ Եթե դուք հայտարարությունը տարածել եք, պետքա նաև ուշադիր լինեք, որ անմիջապես պատասխանեք մարդկանց հարցումներին, որովհետև ինքը եթե դուք չպատասխանեք, ինքը կզանգի ուրիշից ձեռք կբերի։ Այստեղ եղավ, որ ձեր կոնտենտը չի աշխատում ձեր անհետևողականության պատճառով, ոչ թե կոնտենտի վատ լինելու պատճառով։ Հասկացա։ Մի բան էլ ասեմ, մենք ունենք ուրիշ մի հատ ընտանեկան բիզնես, իր հրուշակագործությունը, հացապուրկեղենը, կոչվում է Հասուստուր, էլի Facebook-ով, Instagram-ով ենք աշխատում, պատվերներով on-line, խանութներում չենք վաճառում։ Կարող եմ երկուսը միտեղ համատեղել, որտեղ հաճախորդներ, հետաքրքրվողներ շատ ունեմ էջով։ Հասկացա։ Ահա, շատ բանը, լավ հարց տվեցիք։ Սա իհարկե որպես մարքեթինգի մասնագետ իմ կարծիքն է, բայց ես կարծում եմ, որ այն ինչը որ կապված է հողագործության հետ, ինքը այդքան ոչ այդքան չէ սերի լավ, ինչև իրան չլվանակ եւ այլն, պետք չի կապել հրուշակագործության հետ։ Հա, որովհետև դուք չեք կարող այնտեղ ցույց տաք եւ դուք հողի հետ եք աշխատում ու ստանում եք բերքը, ցույց տաք, թե ոնց եք դուք թխում տորթեր։ Ինքը մի քիչ չի համադրվում իրար հետ, որովհետև հողագործություն ու խոհանոցում խմորի հետ աշխատանք մի քիչ անհամատեղելի են իրար հետ, ես ձեզ խորհուրդ կտամ դա անել առանձին։ Առանձին։ Ապրեք շատ։ Այլ հարցեր կան, կարող ենք էլի օրինակներ քննարկել ձեր բիզնեսների հետ կապված։ Լավ, գնացի առաջ։ Ինչպես կազմել կոնտենտ ռազմավարություն, արդեն օրինակներով տեսանք, որ մեզ պետքա հստակ քայլերը մեր գրել, ոնց է դա լինում, 5 կետ կա հիմնական, ինչին պետքա հետևելով մենք ստրատեգիան կազմենք, ռազմավարությունը ոնց ենք գնում առաջ, այսինքն ինչից սկսել X արդյունքին հասնելու համար։ Նախ առաջի քայլով սահմանում ենք մեր նպատակները եւ ձևակերպում ենք KPI-ները։ KPI-ը դա օգտակար գործունեության գործակիցն է, սահմանում ենք ինչ նպատակ ենք ուզում ձեռք բերենք։ Օրինակ, պայմանական վաճառքի ավելացում կամ այցելություններ կայք կամ հետևորդների ավելացում, սրանք բոլորը առանձին KPI-ներ են։ KPI-ները կարան լինեն մի քանիսը։ Սա հստակ ֆիքսենք, որ իրան կարան լինեն հետևորդների ավելացում եւ վաճառքի ավելացում կամ զանգերի ստացում։ Սա եւս KPI-ա, որ դուք զանգ ստանաք։ Ընտրում ենք մեր լսարանը, աուդիտորիան, նոր ովքեր են մեր գնորդները, տարիք, սեռ, հետաքրքրվածություն ու վերլուծում ենք իրանց հետաքրքրությունները։ Սրանք բոլորը պետքա դուք գրեք, գրավոր պետքա լինի, ոչ թե մտովի, մենք մեզ ենթադրենք, որ կարա օրինակ 18-ից 25 տարեկան մարդիկ լինեն, չէ, մենք պետքա հստակ գրենք ու ուսումնասիրենք ոլորտը։
Եթե զգում ենք, որ լայն է մեր աուդիտորիան, ոնց նոր քննարկեցինք, որ բոլորը կարան գնեն, բոլորը չեն կարա ձեր ապրանքը գնեն, հենց դուք տենց մտածեք, դուք պրավալի եք գնալու։ Ու կենտրոնանում ենք, երբ որ սեգմենտավորում ենք մեր լսարանը ավելի նեղացնում ենք, սկսում ենք կենտրոնանալ իրենց վրա ռազմավարություն մշակելու ուղղությամբ։ Երրորդ քայլով, երբ որ ունենք արդեն սահմանել ենք KPI-ները, ունենք լսարանը, փորձում ենք հասկանանք մեր ապրանքից կամ նմանօրինակ ապրանք ուրիշ էլ ով է առաջարկում շուկայում։ Այսինքն սա կոչվում է մրցակիցների ուսումնասիրություն, շուկայի ուսումնասիրություն։ Դուրս ենք հանում մրցակիցներին ու հստակ սահմանում ենք ինչի պետք է հաճախորդը ընտրի մեզ, ոչ թե մեր մրցակիցներին։ Ու գրում ենք մեր մինուսները ու պլյուսները եւ գրում ենք մրցակցի մինուսներն ու պլյուսները։ Շատ հաճախ այստեղ հաշվի առեք, որ հնարավոր է անհրաժեշտ լինի կամ պարտադիր լինի, որպեսզի դուք օգտվեք մրցակցի ծառայություններից կամ գնեք իր ապրանքը, որպեսզի հասկանաք ձեր ապրանքը ինչով է զիջում մրցակցի ապրանքից կամ ձեր ապրանքի առավելությունը ինչն է մրցակցի ապրանքից, որպեսզի հստակ քայլեք առաջ ելնելով սրանից։ Հաջորդիվ, ընտրում ենք հրապարակումների համար ուղիները, ես գրել եմ այստեղ կանալներ, որպեսզի ուղիներ ասելով սենց իմացեք, կանալը դա ուղին է։ Ինքը կարա լինի Facebook, կարա լինի հեռուստատեսություն, կարա լինի Google, կարա լինի կայք։ Ցանկացած տեղ, որտեղ դուք կարաք ինֆորմացիա տեղադրեք ու տարածեք, դա կոչվում է վաճառքի ուղիներ։ Ու այդ ամեն ինչը պետք է անեք ձեր ելնելով ձեր աուդիտորիայից, եթե ձեր աուդիտորիան, չգիտեմ, Շիրակի մարզի բնակիչներն են, ելնելով սրանից դուք պետք է ընտրեք ձեր ուղիները։ Պայմանական Ռուսաստանում չեք կարա հիմա ընտրեք Facebook-ը, ասեք ես Ռուսաստանում եմ աուդիտորիան, ես ընտրում եմ Facebook-ը։ Չէ, դուք չեք կարա ընտրեք Facebook-ը, որովհետև այդտեղ չի աշխատելու դա։ Ելնելով արդեն ձեր լսարանի հետաքրքրությունից ընտրում եք ուղիները։ Ու ստեղծում ենք content plan, content plan-ը որն է, ինքը օրացույց է, եկեք ես ձեզ մի հատ տարբերակ ցույց տամ, օրացույց է, որտեղ ամսական կտրվածքով, եռամսյակային կտրվածքով հստակ գրում եք, որ օրը ինչ հրապարակում պետքա լինի։ Հրապարակումներն մենք անցանք, ինքը կարա լինի ժամանցային, կարա լինի ինֆորմատիվ, կարա լինի վաճառող։ Այս բոլորը դուք պետքա միքսեք իրար հետ, չեք կարա հրապարակեք միայն վաճառող կոնտենտ, պետքա հրապարակեք եւ ժամանցային եւ ինֆորմատիվ։ Հարցեր կան իրանց հետ կապված։ Ես ցույց տամ հիմա նաեւ content plan-ի օրինակ։ Դերևում է, չէ, էկրանը։ Content plan-ի օրացույց է։ Ինքը Excel-ում կառուցված օրացույց է, որտեղ հստակ օրերով, ամսվա կտրվածքով, հուլիս ամսվա կտրվածքով ցույց է տալիս, թե որ օրը ինչ հրապարակում պետքա գնա։ Հիման վրա ենք որոշում, որ օրերը պետքա հրապարակում անենք, կոնտենտ տեղադրենք։ Սա արդեն SMM-ի շրջանակներում դուք կանցնեք, երբ որ SMM-ը նույն SMM-ը կարաք բաշխեք տարբեր, չգիտեմ, device-ների վրա կամ ալիքների վրա, անում եք մի հատ փորձնական շրջան, երբ որ դուք հրապարակում եք X կոնտենտը ու հետևում եք իր արդյունավետությանը։ Հիմա արդյունավետության մասին մի փոքր ներքև կխոսամ, ոնց են գնահատում։ Մյուսը հրապարակում եք մեկ այլ ժամի, մեկ այլ օր եւ այլն, ու սենց այդ էքսպերտիզայի փուլում դուք փորձում եք տեսնեք, թե որ ժամին կամ որ օրը հրապարակածը ավելի շատ դիտումներ ունեցավ ու ավելի շատ արդյունքին ծառայեց։ Ելնելով դրանից դուք արդեն ընթացքում ֆիքսում եք, թե երբ է ձեր կոնտենտը կամ հրապարակումը լավ աշխատում։
ավելի գլոբալ վերցրած, դուք նաև գնահատելու եք, սովորելու եք գնահատել պայմանական հեռուստատեսության գովազդը ավելի լավ աշխատեց, թե Facebook գովազդը լավ աշխատեց, կայքի Google-ի գովազդը լավ աշխատեց, թե բիգբորդները լավ աշխատեցին, միգուցե լիֆտերի մեջ գովազդն է լավ աշխատում։ Այս գովազդ ասվածը նույն ձեր վճարովի կոնտենտն է։ Բայց մինչև դրան հասնելը դուք պետք է միած ձեր լսարանը, ֆիքսեք ձեր լսարանը, ընտրեք ուղիները, ուսումնասիրեք մրցակիցներին, ընտրեք արդեն կոնտենտի տեսակները ու կազմեք օրացույց, ինչով որ գնաք առաջ։ Որովհետև եթե դուք ժամանակ չհատկացնեք կոնտենտի մշակման փուլին, դուք կունենաք անորակ կոնտենտ։ Անորակ կոնտենտը դա արդեն ձեր բրենդի պատկերն է ու ձեր բրենդի ոնց որ ընկալումն է հաճախորդների կողմից։ Եթե ուզում եք լավ ընկալվեք, ավելի բարձր ընկալվեք, պետք է նաև ժամանակ հատկացնեք այս ամեն ինչը մանրակրկիտ ուսումնասիրելու ու պլանավորելու համար։ Սա մի հատ երևի սկրին անեք, հա, ձեր էկրանների վրա, որ նմանատիպ հանձնարարություն ենք ունենալու, կազմել content plan, կարող եք այս տարբերակով, կարող եք նաև research անել YouTube-ում, ուրիշ Google-ում ինչ տարբերակներ կան ու ընտրեք այն template-ը, որը ձեզ ավելի հարմար կլինի։ Ամենապրակտիկը դա Excel-ում կազմել նմանատիպ օրացույց, ըստ ամիսներով, չգիտեմ, այսպես պետք է կազմվի ամեն ինչ։ Ես հետ գնամ իմ պրեզենտացիային։ Արդյունավետության չափում, ինչպես ենք չափելու մեր կոնտենտի արդյունավետությունը, երբ որ արդեն ամեն ինչ արել ենք 5 քայլերը, հրապարակումներ ենք արել եւ այլն, ոնց պետքա չափենք, ելնելով արդեն նպատակներից։ Եթե մեր բրենդի ճանաչելիության բարձրացման համար KPI մենք ընտրել ենք, հենց բրենդի ճանաչելիությունը, ապա մենք գնահատում ենք դա, թե որքանն է մեր շուկայի մասնաբաժինը, սա կատարում ենք հարցումների միջոցով։ Օրինակ դուք ընտրում եք մրցակցին, թե ընտրում եք ինձ։ Հարցումները կարան լինեն տետ հարցումներ, կարան լինեն Facebook-ում հարցումներ, Google-ում հարցումներ կամ, չգիտեմ, տարբեր հարթակներում հարցումների միջոցով, բարձում եք, թե ձեր բրենդի մասնաբաժինը շուկայում ինչքանն է։ Եթե ունեք պայմանական 10,000 պոտենցիալ հաճախորդ, ձեզնից գնում են 1000-ը, ուրեմն ձեր շուկան էդ է։ Այդքան մարդու մեջ եք դուք տպավորված, պետք է դուրս գաք ավելի լայնանաք։ Կոնտենտի տեսանելիության տեսանկյունից, եթե մեր նպատակը դրված է եղել հնարավորինս շատ մարդկանց ցույց տալ մեր բրենդի կամ ապրանքի մասին ինֆորմացիան, արդեն դա տվյալ հարթակում, որտեղ որ հրապարակել եք, իր հաշվետվություններից կարող ենք վերցնենք տվյալներ, թե քանի հոգի է տեսել կամ հարաբերվել մեր բրենդի հետ։ Լսարանի ներգրավվածության աճ գնահատելու համար մենք վերցնում ենք լայքեր, կոմենտներ եւ կիսումներ, կայքում անցկացրած ժամանակը, թե ինչքան մարդ է կայքում ժամանակ անցկացրել ու կայքի դիտման խորությունները, թե քանի էջեր են դիտել յուզերները մեր կայքում, հա, մտել են սկզբից կայք, հետո գնացել են այս էջ, հետո մյուս ապրանքի վրա են գնացել եւ այլն, գնահատում եք, թե ինչքան են շրջել ձեր կայքում։ Այս ամեն ինչը, այս տվյալները դուք կարողանում եք վերցնել հաշվետվությունների բաժնից, տվյալ հարթակների հաշվետվությունների բաժնից, ձեր իհարկե SMM ուղղվածությամբ, ու Facebook-ը ունի բավականին մեծ լայն հաշվետվությունների հարթակ, որտեղից կարող եք վերցնել տարբեր տվյալներ։ Սա SMM-ի դասի շրջանակներում կանցնեք, կարևոր է, որ իմանաք, դուք կարողանում եք գնահատել ձեր կոնտենտի արդյունավետությունը։ Վաճառքների ավելացում, եթե ձեր նպատակը KPI-ի դրված է եղել վաճառքների ավելացումը, ապա դա կարողանում եք գնահատել լիդերի քանակով։ Լիդերը դա այն կոնտակտներն են, զանգերը, հեռախոսահամարները, մեյլերը, որոնք որ գեներացվում են ձեր կոնտենտը տարածելուց հետո։ Պայմանական կոնտենտ եք տարածել ելակների օրինակով, որ գնեք ելակ զանգահարելով X համարով։ Եթե 6 հոգի զանգեց այդ համարով, դուք ունեք 6 լիդ։ Պատկերացրեցինք սա։ Երրորդը լիդից քանիսն է դարձել վաճառ։ Եթե 6 հոգի ձեզ զանգել է, վաճառք կարա լինի 0-ական, 6-ից ոչ մեկ գնում չի կատարել,
կարա 6-ն էլ գնում կատարի, այսինքն ձեր վաճառքի ավելացման արշավը շատ լավ է իրականացվել, որովհետև 6-ից 6 գնում են արել, այսինքն 100% կոնվերսիա ունեք։ Եթե 1 է, ուրեմն ցածրա պետք է աշխատեք դրա վրա։ Իդեալականն է սովորաբար 30 եւ ավել տոկոս լիդերից դեպի վաճառք այս տոկոսայնությունը ամենաիդեալականն է, եթե ունեք 30%, ուրեմն ամեն ինչ լավ է գնում։ Դե կայքի կատարողականի համար, այդ թեմ կայքերի օպտիմալացման համար տարբեր հարթակներ կան, ես կարծում եմ իրա մեջ շատ չխորանանք, դա կայքերի այցելությունների քանակն է, որոնք գնահատվում են տարբեր գործիքներով, Google Analytics, Yandex եւ այլն, իրա մեջ չխորանանք մենք, որովհետեւ ձեր ուղղվածությունը SMM-ն է, բայց ես դրել եմ որպեսզի իմանաք։ Հարցեր կան իրանց հետ կապված։ Շատ քիչ են լինում ձեր հարցերը, հուսով եմ հասկանալի եմ բացատրում ամեն ինչ։ Հիմա ոնց ստեղծենք ունիկալ կոնտենտ, ոնց վերևում արդեն օրինակով ասեցինք, մենք կոնտենտ չենք ստեղծում կոնտենտ ստեղծելու համար, այլ մենք մարդուն պետք է ասենք մեր յուզերին, ով ենք մենք, ու ինչ ենք վաճառում մենք։ Ու ամբողջ մեր կոնտենտի հիմքում պետք է դրված լինի, ինչու պետք է մարդիկ գնեն մեր ապրանքը, ինչի համար պետք է ընտրեն մեզ, որն է մեր առավելությունները։ Ու ամբողջը, այն ամենը ինչ ես խոսացի, ամբողջը պետք է պտտվի սրա շուրջ, ինչի պետք է ընտրեն մեզ։ Այս հարցին պետք է ունենանք պատասխան։ Հիմա անցնենք հարց պատասխաններին, լսեմ ձեր հարցերը ու անցնենք այն ամեն ինչի վրա, ինչը խոսացի։ Օրինակներով փորձենք դուրս բերենք, որ ավելի հասկանալի լինի։ Եթե հարցեր կան, եթե ոչ, մենք պետք է ձեզ հարցեր ուղարկենք, որ արդեն դուք արդեն սկսեք կոնտենտը ստեղծել ըստ այս առաջին դասի, այսինքն կսկսենք ոնց որ ամեն մեկս մենք էլ հետ միասին կմասնակցենք ձեր օգնելու, որպեսզի դուք սկսեք ստանալ ձեզ համար առաջի երկրորդ հարցերի պատասխանը, օրինակ, ով ենք մենք, ինչու պետք է մարդիկ գնեն մեր ապրանքը կամ ծառայությունը, այս հարցերի պատասխանները պետքա ձեզ տանք, դուք պետքա սկսեք գրել, տարբերությունը ինչու՞մ է կանում, որ հենց ձեզանից գնեն, տարբեր, ասենք, մտքեր կարող արտահայտեք, որոշակիորեն արդեն կհասկանանք, այսինքն եթե դուք հարցեր ունեք տվեք, եթե ոչ սկսենք մենք տալ ձեզ արդեն ու դուք պատրաստեք դրանց պատասխանները։ Որտեղ ենք գրում այդքանը։ Աստեղ ձեզ, այդքանը պետքա գրեք ձեզ մոտ